Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Այսօր տեղի է ունենում նոր ձևավորված կառավարության առաջին նիստը, եւ ես նախ ուզում եմ փոխվարչապետներին եւ նախարարներին շնորհավորել նշանակման առիթով եւ հաջողություններ մաղթել։ Առաջիկայում իհարկե մենք կանդրադառնանք մեր անելիքներին, բայց ամբողջական անդրադարձ կունենանք կառավարության 2026-2031 թվականների գործունեության ծրագրի քննարկումների համատեքստում։ Իհարկե ակնհայտ է, որ մեր գործունեության մի հսկայական հատվածը լինելու է շարունակականության ժանրի մեջ, բայց նաև ակնհայտ է, որ մենք պետք է անենք որոշ վերանայումներ, մեր աշխատանքը ավելի արդյունավետ իրականացնելու համար, այն ինչ նախորդող շրջանում չի ստացվել, մենք իհարկե պետք է վերլուծենք եւ վերլուծում ենք եւ վերլուծել ենք դրա պատճառները եւ պիտի անենք անհրաժեշտ հետեւություններ, իսկ այն ինչ ստացվել է, դա էլ պետք է վերլուծենք, վերլուծել ենք, վերլուծում ենք եւ պետք է առավել արդյունավետ մոտենանք հարցերին եւ փորձենք մեր աշխատանքը դարձնել առավել արդյունավետ։ Կառավարության կազմում, կառավարության նիստին առաջին անգամ է մասնակցում բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Դավիթ Թադևոսյանը եւ ես ուզում եմ ողջունել ձեզ եւ հաջողություն մաղթել եւ նաեւ վարչապետի աշխատակազմի ղեկավար Լիլիթ Մակունցը, ձեզ էլ հաջողություններ եմ մաղթում եւ ողջունում եմ։